Молодец, молодец։ Այստեղ իմ աղջիկը գալու է իր տատի մանկապարտեզը, հա՞։ Կգաս։ Հա՞։ Ահ, ջան։ Պարոն Ծառուկյան, ինչպիսի տրամադրությամբ եք։ Ընտրությունը կատարեմ նոր։ Որ թոռնիկիս հետ եմ եկել, ուրեմն ամենաբարձր տրամադրությունն է։ Բավականին ակտիվ մասնակցություն է արդեն իսկ եղել 187 917 քաղաքացի։ Սա լավ ցուցանիշ է, ինչ սպասում են։ Հոյակապ ցուցանիշ է, ես ասել եմ, որ ժողովուրդը արդեն հոգնել է, ուզում է փոփոխություններ։ Դա է հիմնական նշանը, դրանից է, որ առավոտյան 8-ից ամբողջ ժողովուրդը բարև ձեզ մասնակցում, ասում եմ, ընտրություն կատարի, որ փոփոխություն լինի։ Թոռնիկը առաջին անգամ է եկել ընտրության։ Առաջին անգամ իմ աղջիկը եկել։ Դա թողեք մա թոռնիկից ցույց տամ իր մանկապարտեզը։ Է՞։ Թութակը։ Թութակ, արի, արի։ Այսօր նայելով այս բոլոր մասնակցությունը, որ առավոտյան ժամը 8-ից ժողովուրդը մասնակցում է ընտրության, այսպիսի բան չի եղել։ Ժողովուրդը, ես ասացի, ուզում է փոփոխություն, արդեն հոգնել է։ Ուզում է փոփոխություն։ Իսկ մենք էլ քվեարկել ենք լավ փոփոխությունների համար, որ ժողովուրդը լավ ապրի, փող աշխատի, տրամադրությունը բարձր լինի, այդքան մի։ Ծառուկյան, հանդիպում շարունակենք էլի, այստեղ ընտրական պրոցեսը չխաթարենք։ Իշխանությանը հաղթել։ Պարոն Ծառուկյան, դրսում շարունակենք ընտրական պրոցեսը։ Խնդրեմ, այո, այո, այո։ Պարոն Ծառուկյան, եթե արդյոք կարելի է Այս հարցնել, ազատ տեղ, ազատ տեղ։ Կանգնենք, տեղավորվենք։ Շատ ուժեղ, այդպես աղբերներ ունեմ, ոնց պետք է դա։ Պարոն Ծառուկյան, այստեղ։ Այո, ասեք։ Պարոն Հավաքական ընդդիմությունը արդյոք շանս ունի այս ընտրություններում իշխանությանը հաղթել։ Միանշանակ, ուրիշ։ Ինչպես եք պատկերացնում, ինչքան ձայներով, Ես այդպիսի բան ես չեմ կարող ասել ինչքան ձայն, բայց որ անպայման հաղթելու ենք, հաղթած ենք արդեն։ Մնացածը կնայենք, ովքեր որ ամենաշատ ձայն հավաքեց, նա էլ իր վարչապետ թեկնածու Եթե կառաջարկի։ չանցնի ԲՀԿ-ն Եթե չի խորհրդարանում, Լավ, անհարմար աղջի, լավ, ոնց է քո անը։ Ես ուղղակի հարցնում եմ Բայց ուղղակի ես խնդրում եմ ձեզ, ձեր ցավը տանեմ։ Մենք բոլորս այս երկրում, ներողություն, ձեր անունը ոնց էր։ Մանյա ջան, մենք բոլորս այս երկրում ապրում ենք։ Կա 90 կուսակցություն, 19 մասնակցում է։ Եթե ցանկացած մարդ իր ուզածը պետք է իր երկրում լավ լինի, ժողովրդի դեմքին ժպիտ լինի, խաղաղություն լինի, զարգացում լինի, մարդը կարողանա իր կյանքից բավականություն ստանալ։ Կուսակցական պատկանելությունը կապ չունի։ Ծառուկյանը եթե այդ գործի մեջ խառնվել է նորից, ոչ թե ինչ որ դրա կարիքը ես ունեցել եմ, ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ ճանաչման, ոչ էլ գումարի, այլ սիրտս ցավում է, տեսնելով, որ այդ իմ ազգը այդ ծանր վիճակում, որ ստի ձևական, սուտ խոսալով, ասելով, քամի անելով, ախ չի կարելի այս երկիրը, հնարավոր է զարգացնել, ծաղկացնել, լավ փոփոխություններ լինի, որ մարդիկ լավ ապրեն։ Մարդիկ այսօր թե առողջապահության, թե սնվելու խնդիրը, միջազգային վերլուծաբան ներկայացնում են 18% մարդիկ սնվելու կարիք ունեն։ Պրոստը այսօր ձեր ցավը տանեմ, դա ձեր գործն է, ասում եք, բայց իմ ուզած ես ասենք թե նայելով, որ այսօր պրոբլեմներ են սարքում Ծառուկյանի գլխին, 25 տարի գործ անառել են, որ խոսես կխլենք, խոսես ես տունդ կառնենք, ես իմ քեզ կդատապարտենք, Ծառուկյանը ինչ ասի, ես պատրաստ եմ, ես իմ, ասենք թե ամեն ինչ իմ հայրենիքի հետ չեմ փոխ, այդ բոլոր հիմա իմ ժողովրդին բոլոր տեղերին հարցես, իմ ուզածը մեկն է, որ իմ ժողովուրդը լավ ապրի։ Ու դա ոչ թե միայն տակ-տակ խոսում եմ, ամբողջ կյանքս արել եմ, ստեղծել եմ, կառուցել եմ, զարգացրել եմ, աշխատատեղեր եմ բացել, եկեղեցիներ եմ կառուցել, բարեգործություն եմ արել, ոլորտ չկա, որ առաջ չլինեմ։ Այսօր ինչքան գումար, ասենք թե նայելով Ծառուկյանի վրա 250 միլիոն Ծառուկյանի վրա, Ծառուկյանը 500 միլիոն Օլիմպիական կոմիտեի վրա փող ա դրել։ Օլիմպավան եմ կառուցել, որ աշխարհում չկա, 300 միլիոն դրել եմ իմ ազգի պատիվը բարձր պահելու համար։ տարեկան ինչքան նվերներ, ինչքան թոշակներ, ինչեր անում եմ, իրանք դել են, որ եթե մարդը կարա 500 միլիոն սպորտի վրա ծախսի, զրոյից կայացնի, հիմա Ծառուկյանին, Ծառուկյանը այսօր պետք է ապօրինի հարստացում։ Իմ այդ տարածքը ժողովրդին հարցրեք, Ծառուկյանը ինչից է սկսել, որ ամբողջը գիտեն։ Աշխատել, ստեղծել, կառուցել, փայաբաժին էլ հանել է։ Մարդիկ պետք է վերադառնան իրական կյանք, դատարկ խոսալով, սուտ ասելով, դա չի կարա երկար տիվ, արդեն տրաքել է, չի կարա։ Սուտ ասել։ Այո։ Ձեզ ինչի վերջին շրջանում հատկապես քարոզարշավի, հատկապես դուք հայտնվեցիք իշխանությունների քննադատության թիրախում։ Եթե նայել եք բանավեճում Փաշինյանի հարցը նաև ձեզ էր ուղղված, եթե Ուրեմն եթե ես դրանը ոնց էր։ Ռոբերտ ջան, եթե ես այնտեղ էլ էի, տեղը տեղին ամեն ինչը կպատասխանեի։ Ես ասենք դու տեսաք, որ հավաքն է իմ, ասենք թե մեծ հանրահավաքն է, որ ես պետք է իմ ժողովրդի հետ լինեի։ Ասենք այսօր նայելով, որ հիմնական ինչ են մարդիկ նյարդանան, որ ցավոտ տեղերի խփում ես, որ լիարժեք ես ասենք թե կետ առ կետ ասել եմ, ինչ խնդիր կա այսօր, բայց ես պատասխանում եմ։ Ինչ հարց, ասեք։ Բանավեճի ընթացքում հնչած հարցին, որ ուղղված էր ձեզ։ Ինչ էր ուղղված։ Չեք նայել բանավեճը։ Չէ, չեմ էլ նայել, այո։ Բայց ասեցի ես, այնտեղ մարդիկ էլ ասեն, եթե Ծառուկյանն այնտեղ չի, հարցը ինչի համար եք տալիս, ինչ ես ուզում դրանով ասես։ Ուրիշ հարցեր ունեք։ Պարոն Ծառուկյան, կարծում եք թեթև կանցնեն ընտրությունները, արդեն խուզարկություններ, Ճնշումներ եղան անգամ քարոզարշավի օրերին, ինչ եք կարծում, թեթև կանցնեն ընտրությունները։ Ուրեմն դա մտավախություն է, որ այսօր տարբեր հարցերով մարդկանց տանելով, անհանգստացնելով, այսօր էլ ասենք թե մի 50 հոգի մեր մարդկանցից տարել են։ Անտեղի տեղ ինչ որ տանելով, որ մարդիկ չզբաղվեն, բայց դրան էլ հարցի լուծում չի։ Ժողովուրդը հոգնել է, ժողովուրդը ուզում է փոփոխություն, սուտ ասելը դա ապագա չի։ Ինչ Կարծում եք այդ ճնշումները արդյունքի վրա չի ազդի ընտրության։ Ինչքան էլ որ ազդի, ինչքան էլ անեն, մեկը պարտված է։ Անհնար է, որ դա կարգավոր։ Այնքան խոսեց խաղաղություն, մինչև վերջը բերեց Ռուսաստանի հետ տնտեսական պատերազմ։ Տնտեսական պատերազմ դա արդեն նշանակում է, եթե տնտեսություն չկա, պետություն չկա։ Ժողովուրդը աղքատանալու է, ասենք սննկանալու են, կորցնելու են, եղած չեղածը կորցնել։ Եվրոպա մենք ուղարկել ենք մի մեքենա, օրը 1000 հատ ավտո Ռուսաստան է գնում, մի մեքենա երկրի հարց կարգավորում է, ժողովուրդ ջան։ Բայց ինչու եք վստահ, որ Փաշինյանը պարտվելու է, նա ասում է 65% շեմ նրանք հաղթահարելու։ Եթե ասելով է, թող ասի 95, ինչ իմաստ է։ Բայց դուք չես զգում տարբերությունը, ասենք թե 20 թվականի, 18 թվականի ու մինչև հիմա, չեք զգում։ Կարծում եք մարդկանց հիասթափությունը մեծացել է, պարոն Ծառուկյան։ Անգամ քարոզարշավի օրերին ինչ եք կարծում, եթե ՔՊ-ն պարտվի, կհամակերպվի, թե էլի կշարունակվեն ինչ-որ ճնշում։ Ով ինչ ուզում անի, ամենակարևորը ես մի բան գիտեմ, Աստված պետք է կամենա, Աստծու կամոք, որ արժանի է իմ ազգը, իմ ժողովուրդը, դա էլ լինելու է։ Աստծուց առաջ ոչ մեկ չի կարող լինի։ Դա որոշած Աստծու կամոք, ինչ պետք է լինի եւ ոնց է լինելու։ Ես նորից եմ ասում, մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, Աստված մեզնից երես չի թեքելու եւ իմ ժողովրդի առաջ լուսաբացվելու, լավ փոփոխություն լինելու, որ մարդիկ էլ կարողանան փող աշխատեն, իրենց տունը պահեն, բիզնես հիմնեն, փոքր ու միջին բիզնես, միայն ու միայն ինչքան մենք շուտ կարողանանք Քրիստոսի արձանը բացեմ, իմացեք, որ տարեկան 50-ից 100 միլիարդ փող է գալու, բոլորն էլ հարստանալու են, բոլորն էլ լավ են ապրելու, տուրիզմը զարգանալու է, ամեն մեկ աշխատանք է ունենալու, ներդրում է լինելու եւ մեր երկիրը ծաղկելու է։ Հիմնավորած ես նորից եմ ասում, այսօր արդեն ամբողջ աշխարհը սպասում է գաք, խնդրեմ գնացեք բարձրացեք, այսօր որով բարձրանում են։ Ես ասեմ կինոֆեստիվալին ուղարկել էի, որ ներկայացնեն առաջի էջի վրա, որ ամբողջ աշխարհ այնտեղ էր, որ փոքրիկ պետություն մեծ ամբիցիաներով։ Մենք չափից մեծ ենք բռնացրել, որ կարողանանք մեր ժողովրդին ճանաչում տանք, մեր երկրին զարգացում տանք, որ օվկիանոսից օվկիանոս իմ երկրի մասին խոսեն, իմ ժողովրդի մասին խոսեն։ Այսինքն, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Պարոն Ծառուկյան, Նիկոլ Փաշինյանն ասում է հայ-ռուսական հարաբերություններին, այդ թվում տնտեսական խնդիրներ ստեղծում են ընդդիմադիր ուժերը, սա ինչպես դուք Այսինքն ներողություն։ Ընդդիմադիրները առավոտ երեկո ասում են, որ հարկավոր է այսօր մտածել, որտեղ Ռուսաստանը խոսում է, ասում է, հայերը մեր բարեկամներն են, մեր եղբայրներն են։ Հիմնական հարցը նայեք, եթե դուք շեղվում եք մեզնից, ուրեմն մենք թույլ չենք տա, որ բարեկամական օգտվեք, եթե ձեզ ավելի լավ բան առաջարկում է Եվրոպան, խնդիր չկա, գնացեք, բայց մենք արդեն նայելով, որ դու մեր հետ խաղում եք, եթե տենց է, ուրեմն մենք ձեր հետ վերաբերվելու ենք ոնց որ եվրոպական պետություն, եթե գնում եք Եվրոպա, այդքան մի բան։ Մարդը սպասում է։ Եթե չէ, եթե գազ այսօր 170, սարքել է 600 եվրո։ Տնտեսությունն էլ է կանգնելու, ժողովուրդն էլ չի օգտագործելու։ Ասենք թե այդքան եթե ամսական 160 միլիոն դոլար Հայաստան փող էր գալի տրանսֆեր, դա չի գալու։ Եթե տարեկան 3 միլիարդ, որ ասենք թե ապրանքի արտահանումից դա չիրներ, խաղողեր, չգիտեմ, գիլասեր, կոնյակեր, ինչ որ ասենք ձուկեր, ուղարկում են, հիմա դա էլ չի գալու։ Դե կարանք ապրենք, թող ապրենք, կարա դրա տակից դուրս գա, թող դուրս։ Պարոն Ծառուկյան, ձեր որդու գործուղումը ե՞րբ է Երբ ավարտվեն, ժամանակ կգա, շնորհակալություն։ Նա էլ հենց էդ ա ուզում, Ծառուկյան ջան, ոչ։ Նա էլ ուզում ա, որ էդ չբերեն, են չբերեն, աշխարհ կփանդ է, որ ես կցավը տանեմ։ Էս մարդին ոչինչ ա, շատ խերար է, 100 տարի ոտի վրա ապրես, բալեքդ ապրես, մնացի տակ չընկնես։ Շնորհակալ եմ քույրիկ, Հա, շնորհակալ եմ, շնորհակալ ես քու ցավը տանեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ապրես։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, ստեցություն ձեզ։ Արարի մի հատ բարևի օպարն այդ տղա։ Այդ։ Չեմպիոն դառել է ախպերս։ Սեպտեմբերին ես Էստոնիա։ Հիմա երկրորդ տեղ ես, թե առաջի։ Հələ չեմ կպա, սեպտեմբերին։ Հենց առաջ տեղն ես, գալիս ես օպարի մոտ։ Եղավ ախպերս։ Գնաց։ Ստեցություն ձեզ։ Ստեցություն։ Ստեցություն։ Уже բլոգեր, հա։